Իզմիրլյան ԲԿ-ում հերթական պլանային վիրահատությունն է կատարվում, որը որ ստանդարտ վիրահատություն է եւ շատ հաճախ կատարվող ուրոլոգիայում դա վերաբերվում է օբստրուկտիվ ուրոպացիաներին, այսինքն խցանող խնդիրներին, միզուղիներին, հատկապես հանդիպում է եւ բնածին անոմալիայի լինում եւ ձեռքբերովի ավազան միզածորանային սեգմենտի հատվածի նեղացման մասին է խոսքը եւ բավական կարեւոր է որ դա կատարվի նաեւ որակով որովհետեւ համարվում են պլաստիկ վիրահատություններ կոնկրետ եւ վիրահատության տեխնիկան եւ կատարվելիք որակը բավական նշանակություն ունի հիվանդի հետագա կենսագործունեության առողջացման process-ում այսինքն եթե ճիշտ ժամանակին ախտորոշումը կատարվի եւ կատարվի ճիշտ վիրահատությունը հիվանդը լիովին կարող է ապաքինվել Կարևոր ֆակտորներից նաև որ վիրահատության ցուցումները հանդիսանում են հիմնականում երիկամի ֆունկցիայի առաջին հերթին դժվարությունը, միզակարային հիվանդությունի առկայությունը, քարի առկայությունը, միզային ինֆեկցիայի հաճախակի սրացումները, որոնց ավտորոշման համար օգտագործում են ինչպես ոչ ինվազիվ հետազոտությունները, այսինքն լաբորատոր, կլինիկական հետազոտությունները, սոնոգրաֆիա, այնուհետև ռենտգեն հետազոտությունները, կոմպյուտերային տոմոգրաֆիան ընդդուպ մինչև իզոտոպային հետազոտությունները, որպեսզի երիկամի ֆունկցիան հստակ կարողանալ գնահատել, ինչքան է դժվարությունը եւ վիրահատության ցուցումներն էլ եւս հստակ լինեն։ Կարողանանք ժամանակին ախտորոշել եւ ժամանակին առաջարկել վիրահատական միջանցություն, որովհետեւ բաց թողնելու դեպքում ընդդուպ ցավոք սրտի կարող են լինել նմանատիպ դեպքեր, որոնք որ ուշացած դեպքերում 35-40 տարին անց, երբ որ մինչև այդ չի ախտորոշում եւ չեն կարողանում ժամանակին հստակ ախտորոշել ու մոտեցում ցույց տալ, ընդհանուր կարող է բերել երիկամի ֆունկցիայի լրի մանկման, քրոնիկ հիդրոնեֆրոզի, պարենխիմայի բարակելուն եւ երիկամի ցավոք սրտի հեռացման է։ Բայց խնդիրը կարելի է լուծել այն etap-ում, երբ որ երիկամը 10-20%-ից ոչ ավել, նույնիսկ 30-40%-ից ոչ ավել դժվաց է եւ կարելի է պլաստիկ վիրահատություն կատարել, խնդիրը լուծելով հանդերձ նույնիսկ հասնել լրի առողջացման։ Այսօր մենք ունենք 7000 35 տարեկան 7000, որի մոտ որ արկա է օբստրուկտիվ ուրոպացիա, ուրովազալ անոմալիա է կոչվում, դա նաև այսինքն հավելյալ անոթ զարգերակ, որը որ անցնում է միզածորանի վերին երրորդականով եւ տարիների ընթացքում քրոնիկ ճշմարտ հետևանքով եւ քրոնիկ բորբոքումների հաճախակի ընթացքի հետևանքով բերում է ավազան միզածորանի հատվածի նեղացման եւ միզակարային հիվանդության, այսինքն արկայն ռացիենտի մոտ եւ քարեր եւ միզային ինֆեկցիա, որի պատճառը ուրովազալ անոմալիան է, այսինքն անոթային խնդիրը, որը որ ավազան միզածորանային հատվածի նեղացման պատճառ է հանդիսացել։ Տվյալ դեպքում առանց վիրահատական միջամտության ցավոք սրտի անհնար է խնդիրը լուծել, այսինքն վիրահատական միջամտությունը ոչ միայն վերաբերվում է քարերի հեռացմանը կամ քարերի ջարդմանը, այլ պատճառի վերացման, այսինքն պաթոգենետիկ մոտեցմանը, ավազան միզածորանային հատվածի պլաստիկ վիրահատություն պետք է կատարվի, միզային ինֆեկցիան նախորոք արդեն մենք ռացիենտին 7-ից 10 օր դրենավորենք երիկամը, հանդարտեցրենք պրոցեսը եւ կատարենք ավազան միզածորանային հատվածի պլաստիկ վիրահատություն քարերի հեռացումով հանդերձ, որը որ մեկ շաբաթ 10 օր անց արդեն վերադառնալու է նորմալ կենսագործունեությանը ռացիենտը։ Եվ հուսով ենք 1 ամիս անց, 1-ից 3 ամիս անց լիարժեք առողջացման կարող ենք հասնել։